Պուտինի մասին Բայդենի խոսքերը որպես քննարկման առարկա։ Երեք օր տևած լարված հանդիպումներից ու բանակցություններից հետո Ջո Բայդենի կողմից Եվրոպա կատարած շրջագայությունը ավարտվեց նրա շատ մի սուր նախադասությամբ. Իսեր Աստծո, այս մարդը չի կարող մնալ իշխանության մեջ։ ԱՄՆ-ի նախագահը Վաշինգտոն վերադառնալուց հետո պաշտպանելով հանդերձ իր խոսքերը, որոնք ըստ նրա ինքնարտասանել է Ուկրաինայում Պուտինի կողմից հարուցված ավերածությունների նկատմամբ իր բարոյական վրդովմունքն արտահայտելու համար, Բայդենը շեշտում է, որ ինքն այն ժամանակ չի արտահայտել քաղաքականության փոփոխություն իրականացնելու ցանկություն։ Նա ասել է նաև, որ չի պատրաստվում ներողություն խնդրել դրա համար։ Այժմ խոսքը վերլուծաբաններին է, որոնցից շատերն են ասում, որ սա վտանգավոր խոսակցություն է ամերիկյան դիվանագիտության համար։ Նրանցից Էնդրյու Լոհսենի խոսքերով սա իսկապես հաստատում է վատագույն կասկածներից մի քանիսը, թե ինչ է իրական ցանկանում Միացյալ Նահանգները գլոբալ հարցերում։ Նա հիշեցնում է Եվրոպայի գործընկերների արձագանքն այն մասին, որ Միացյալ Նահանգները չպետք է և չի կարող օգտագործել այս կարգի էսկալացիոն բառապաշար։ American Enterprise Institute-ի վերլուծաբան Լեոն Արոնը, որը Կրեմլի քաղաքականությունը մանրակրկիտ ուսումնասիրող փորձագետներից է, ասում է, որ Պուտինը ամենայն հավանականությամբ առայժմ կհրաժարվի նման կերպ պատասխան տալուց։ Հիշեք, որ Պուտինին ժամանակին նաև մարդասպան էին անվանել, սակայն հետո նրանք ժպտացին միմյանց ու սեղմեցին միմյանց ձեռք, այնպես որ կարծում եմ, որ երկարաժամկետ հեռանկարում Բայդենի խոսքերը մեծ վնաս չեն հարուցի։ Պուտինն այդ խոսքերը չի մոռանա, ինչ որ կերպ պատասխան կտա խոսքով կամ գործողություններով, սակայն այս պահին ոչինչ չի անի, ասում է նա, Նյութի աղբյուր, Ամերիկայի Ձայն։ Կայքը նաև գրում է, ԱՄՆ-ի սենատորներն առաջարկում են պատժամիջոցների արդյունքում բռնագրաված միջոցներն օգտագործել Ուկրաինային օգնելու համար։ Ամերիկացի երկու սենատորներն առաջարկել են Ռուսաստանի և նրա քաղաքացիների դեմ իրականացվող պատժամիջոցների արդյունքում առգրաված ակտիվները հատկացնել Ուկրաինային պատերազմից հետո վերականգնողական աշխատանքներն իրականացնելու համար։ Կոլորադոյից դեմոկրատ սենատոր Մայքլ Բենեթը և Օհայոյի հանրապետական սենատոր Ռոբ Պորտմանը օրինագիծ են մշակել, որն առաջարկում է Ռուսաստանի Դաշնությունից ակտիվների բռնագրավումից միջոցներ ուղարկել հիմնադրամին ուկրաինացի փախստականներին օգնելու և Ուկրաինան վերականգնելու համար։ Քաղաքական գործիչները առաջարկել են, որ ստեղծված հիմնադրամը տնօրինեն ՊԴ Դեպարտամենտը և ԱՄՆ-ի միջազգային զարգացման գործակալությունը։